Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրը ես այսօր զրուցելու եմ քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ։ Պարոն Խաչիկյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, ինչ մենք զրուցում ենք Հայաստանի սուվերեն տարածքում, մասնավորապես Բաղանիս ոսկեպար հատվածում, արդեն իսկ սահմանազատում է տեղի ունենում, այսօր փակել են ոստիկանական ուժերը այդ հատվածը, որ բնակիչները մուտք չգործեն, որպեսզի իրենք կարողանան այնտեղ ականաձերծման աշխատանքներ կատարել։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը արդեն այսպես ասած ավետեց, որ տեղադրվել է առաջին սահմանային սյունը, ու ինքը նշում է, որ դա Տավուշ Ղազախ, հենց Ղազախ անվանումն է օգտագործում, հատվածում տեղադրվել է առաջին սահմանային սյունը, այսինքն այդ սահմանազատումը սկսվել է։ Ուր են շտապում, ինչու են այսքան շտապում Փաշինյանը եւ Ադրբեջանը։ Հետաքրքիր է, որ այդ սահմանազատումը սկսվում է այն հատվածից, որտեղ մենք ունեինք փոքր առավելություն։ Այսինքն մենք ունեինք ամրապնդված դիրքեր, ունեինք այդ գյուղերը եւ այլն, այսինքն մեզ ստիպում են հետ քաշվել այնտեղից, որտեղ մենք ունենք առավելություն։ Այն հատվածները, որտեղ Ադրբեջանն է օգտացել մեր տարածքը, դրա մասին խոսք չի գնում։ Այսպիսի ձևով լուծել խնդրը կամ բանակցել կամ գնալ դեպի խաղաղության պայմանագիր որևէ ուրիշ պետության պատմության մեջ կամ մեր պատմության մեջ, ես չեմ հիշում այսպիսի բան։ Եթե դուք գնում եք խաղաղության պայմանագրի, դուք պետք է նստեք, ամեն ինչ քննարկեք, գաք մի համաձայնության եւ ինչ որ հիմքի վրա, ինչ որ քարտեզի հիմքի վրա, համաձայնության հիմքի վրա բոլոր հարցերը լուծեք միաժամանակ։ Իսկ այսպես ստացվում է, որ մենք անընդհատ հետ ենք քաշվում։ Եվ կա կասկած, որ գուցե այս խումբը, դուք գիտեք, որ նրանք միշտ մանիպուլացնում են եւ ճշմարտությունը չեն ասում։ Հնարավոր է, որ արդեն ինչ-որ պայմանավորվածություն եղել է եւ մեզ ուղակի կտոր-կտոր են ասում, որ մարդիկ չհասկանան։ Այս առաջիսյունը ամբողջ ճամանակից դեն արդեն որոշել, պարզապես մեզ հնարավոր է, որ արդեն որոշումներ կան եւ այդ հաջորդ 4 գյուղը, այս մի 4, առաջի 4 գյուղն է, հետո երկրորդ արդեն անկլավային, անկլավների մասին, արդեն դրա մասին էլ երևի որոշում կա։ Եվ ամենակարևորը Զանգեզուրի միջանցքի մասին արդեն երևի որոշում կա, բայց մեզ չեն ասի։ Իրենց ուժը այդ արևմտյան փողերով ֆինանսավորվող այդ քարոզչական մեքենան է, որը անընդհատ մեր ժողովրդին շփոթացնում է։ Նրանք այդպես են աշխատում։ Այդ միլիոնավոր դոլարները, որոնք տալիս են իրենց գրանտակեր քարոզիչներին, որոնք ամեն անգամ մեզ սուտ են ասում։ Մենք դուք փորձեք պարզել, սա ուր է գնալու այս process-ը, ինչի՞ որտեղ է գնալու։ Մենք Սյունիքն ենք զիջել, Տիգրանաշենն ենք զիջել, երևի այո, որտեղ դուք երբևիցե չեք իմանա։ Պարզապես պետք է հասկանալ, սահմանազատում առհասարակ Ադրբեջանի հետ սկսվում է, որովհետև սա նրանք անվանում են պիլոտային սահմանազատում, Նիկոլ Փաշինյանն ասաց, բաստան Տավուշում փորձարական ինչ-որ փորձ են կատարում, պիլոտային, ու ասաց դեռ կանոնակարգը հստակեցված չէ։ Այսինքն հստակեցված չեն այդ սահմանազատման սկզբունքները, քարտեզները, ամբողջ կանոնակարգը, որը պետք է գա խորհրդանական վավերացման, ու առանց դրա անում են սահմանազատում։ Ինչպես կարելի այս երևույթը առհասարակ սա շարունակող կապիտուլացիա է, ես արդեն ասել եմ, սա պերմանենտ կապիտուլացիա է, մենք անընդհատ հետ ենք քաշվում, զիջում, ստորանում, նրանք անընդհատ առաջ են գալիս։ Եվ տեսեք, որ տեսեք այս ռեկավարության արդյունքները, պատերազմը, պատերազմի պարտությունը, պատերազմ չկանգնեցնելը ժամանակին, տապալված խաղաղության դարաշրջանը, այս 3 տարի, որ որևէ բանով մենք չկարողացանք ուղղել մեր ամրապնդել մեր դիրքերը, մենք շարունակելով հետ ենք գնում, շարունակաբար հետ ենք քաշվում, ամեն ինչ զիջեցինք, ամեն ինչ զիջում ենք, եւ ինչքան մենք զիջում ենք, նրանք այնքան պահանջներ են ներկայացնում։ Հիմա էլ բարձր ցեղասպանությունից էլ պետք է հրաժարվենք։ Տեսեք ինչպես են մեզ հետ խոսում։ Անցալում այսպես։ Դա վաղը կբարձվի, թե Փաշինյանի ինչ ուղերձ կունենա, բայց արդեն Էրդողանը մեզ ժողովրդական լեզվով ասած հաթաթա է տալիս, ասում է պետք է հրաժարվեք ձեր անհիմն էջերից անցյալ։ Ճիշտ է անում։ Եթե մենք ունենք ռեկավարություն, որը մեր ներքին թշնամին է փաստորեն, մեր հասարակության ներսից է մեզ քանդում եւ ամեն հարցում հակահայկական քաղաքականություն է տանում, մենք այսինքն արդեն խոսում ենք պաշտոնապես այդ անունների մասին, հա, մեզ անուններ են պետք 1.5 միլիոն մարդու, այդ իրենց մորթելու, սպանելու, գնդակալելու, խեղդելու ժամանակ։ Այսինքն այդպիսի բան կարող է ասել մարդը, որը իսկապես ոչ թե համասարան, այլ դպրոց էլ չի գնացել, քանի որ այդ բոլոր վկայությունները կան, այն էլ արտասահմանցիների կողմից, ամերիկացիների, բրիտանացիների, գերմանացիների, որոնք դաշնակիցներն էին Թուրքիայի, և թուրքերի կողմից,
կան վկայություններ, որ ինչ է կատարվել այնտեղ, 1.5 միլիոն մարդ է մորթվել։ Եվ մեր հայկական կառավարությունը այդ հարցը բարձրացնում է։ Այսպիսի բան ես չէի պատկերացնում, որ մենք այսօրին կհասնենք, ճիշտն ասած։ Եվ Էրդողանն ասում է, Նիկոլ Փաշինյանն արդեն իսկ հասկացել է, որ պետք է հրաժարվել այդ անհիմն էջերից, եւ ասում է, մնում է ժողովուրդը հասկանա ու չտրվի, մոտավոր եմ, հա, մեջբերում նրա խոսքերը, չտրվի այսպես սփյուռքի մոլորեցնող, այսինքն Էրդողանը շարունակում է միակ խոչընդոտ տեսնել հայկական սփյուռքին, համարելով, որ սփյուռքը մեզ մոլորեցնում է, բայց Հայաստանի իշխանությունն արդեն ճիշտ ուղի վրա են, այսինքն թուրքական պահանջները հաշվի առնելով են գրում նրանց այդ հարաբերությունների կառուցման։ Իսկ նրանց պահանջը հենց հստակ, ինչպես ենք են ձևակերպում, ցեղասպանությունից հրաժարումն է։ Իսկ որտեղից է սա գալիս։ Սա գալիս է Հայաստանից մեկը, իհարկե։ Այո, այո, սա գալիս է այն ծրագրից, որը տրվել է այս ռեկավերացիանը։ Դու արդեն անհնար է չտեսնել, որ այս մարդիկ բերվել են արտաքին ուժերի կողմից, արևմուտքի կողմից, որպեսզի ամեն ձևով տապալել Հայաստանը, ոչնչացնել Հայաստանը եւ դուրս հանել այստեղից ռուսներին։ Դա է իրանց ծրագիրը։ Նրանք այս ծրագրով եկան եւ համարյա տեսնում ենք, արդեն մեծ մասը կատարեցին։ Մենք հասանք այն օրին, որ մենք ասում ենք ցեղասպանությունը չի լինի։ Շուտով կարողա ցիտանակաբերտնել փակեն, հենա կոնսերվատորիան արդեն խոսում են փակելու մասին, ցիտանակաբերտներ կփակեն երևի, այնտեղ մեր փրկիչի բանը քանդակ կկանգնեցնեն, թե ինչ որ օբյեկտ կբացեն։ Շատ դժվար է հավատալ, որ մեր ժողովուրդը հասավ այս օրի, շատ դժվար է։ Պարոն Խաչիկյան, գալով Տավուշ ու սահմանազատում, ինչու է աշխարհը ողջունում այս սահմանազատումը, ինչու են այդքան ոգևորվել եւ հատկապես ողջունում հենց 91 թվականի Ալմաաթայի հռչակագրին հղումը, որ սահմանազատման հանձնաժողովները կատարել էին այդ հղմանը, հիմա հատկապես արևմուտքից ենք տեսնում մեծ ողջունների շարան է ամենօրյա ռեժիմով գնում, ինչու։ Որովհետեւ սա արևմուտքի ծրագիրն է, արևմուտքը ասեց, այս շրջանում պետք է դիրի Թուրքիան, եւ մի քանի անգամ ասել է, որ Ադրբեջանը իրենց գործընկերն է, եւ այնտեղ դատարկ բարեր չեն ասվում դեմոկրատիայի մասին, այնտեղ ռեալ բաներ կան, նավթ, գազ, աշխարհակրական դիրք, Թուրքիայի հզոր բանակը եւ այլն, դա իրենց պետք է, այնտեղ նրանք ռեալ շահեր ունեն, եւ մեզ ոչնչացնել, ենթարկել Թուրքերի, գցել Թուրքերի ոտի տակ, պարզապես դա իրենց նպատակն է, որտեղ դրանից հետո Ռուսաստանը այստեղ հետ գալու տեղ չի ունենա, երբ որ Հայաստան չլինի, Ռուսաստանը այստեղ ոտի տեղ չի ունենա։ Դա է նրանց նպատակը, ոչնչացնել Հայաստանը որպես գործոն։ Իսկ Ադրբեջանի այդ մտահոգությունները Հայաստան եւ արևմուտք մերձեցման ինչով են պայմանավորված այդ դեպքում։ Ոչինչով։ Կեղծեն։ Իհարկե, ես այնտեղ լինեի, չէի մտահոգվի, որևէ ռեալ բան մեզ չտրվեց, ոչ մի անվտանգության երաշխիքներ մեզ չտրվեցին, իսկ Ուկրաինային տվեցին, ոչ մի ռեալ միջոցներ մեզ չտրվեցին, Ուկրաինային տրվեց 90 միլիարդ դոլար, 3 օր առաջ 90 միլիարդ։ Մեզ տվեց 60 միլիոն նույն կառավարությունը, այսինքն հազարներով, տարբերությունը հազարներով է չափվում։ Մեր Ուկրաինայի հետ կնքվում է Դաշինք, մեր հետ չի կնքվում, այնտեղ անընդհատ խոսում են ՆԱՏՕ-ի ապագայի մասին, չնայած Ուկրաինա չի մնացել, որ մասն է դառնալու ՆԱՏՕ պարս չէ, մեր հետ որևէ մեկը չի խոսում մեզ հետ ՆԱՏՕ-ի մասին, Եվրոմիության անդամ դառնալու հարցն էլ փակվեց, Ղարաբաղի հարցն էլ փակվեց, Զենքի հարցն էլ փակվեց, ասացին անմահաբեր, ոչ մահաբեր զենք, այսինքն ինչ որ այո, նռնակներ են մեզ տալու, հայերևի որ բաներին, ցուցարարներին ծրենք։ Միացյալ Նահանգներն էլ շտապօգնության մեքենաներ զրահապատ։ Դե մենք արժանի ենք։ Գիտեք, եթե ձեզ ձեր են առնում եւ դուք շարունակում եք թույլ տալ, որ ձեզ վիրավորեն եւ ձեր առնեն, դուք արժանի եք, որ ձեզ ձեր առնեն։ Այսինքն Իսրայելի մի օրում, հենց որ պատասխան հարվածը կատարեց Իրանը, մի օրում, միանգամից, օրում չէ, ռոպեներում օդ բարձրացավ Ամերիկայի ավիացիան, Անգլիական ավիացիան, Հորդանանի ավիացիան, Ֆրանսիայի ավիացիան, 4 երկիր նույն վարկյանում կանգնեցին Իսրայելի կողմից, չնայած նրան, որ Իսրայելը կատարում է պաշտոնապես ՄԱԿ-ի կողմից ճանաչված ցեղասպանություն, որը ֆինանսավորում են Միացյալ Նահանգները, որը հենց 2 օր առաջ մերժեցին Պաղեստինի ստեղծման բանաձևը ՄԱԿ-ում։ Այսինքն բացարձակ անամոթ ձևով ոչնչացվում է 1 միլիոն մարդ, նրանք չեն ամաչում դրանից, նրանք վարկյանների ընթացքում իրենց ավիացիան բարձրացեցին եւ օգնեցին Իսրայելին։ Մեզ անգամ չեն թողնում մենք խոսենք ոչ մեր ցեղասպանության մասին, ոչ Ղարաբաղից 120 000 մարդ դուրս գալու մասին, ոչ էլ մեզ գոնե նմուշի համար ինչ-որ ռեալ զենք են տալիս, այսինքն սա բացարձակ ձեռ առնել է, սա հարգանքի պակաս է մեր նկատմամբ։ Ինչով է, պարոն Խաչիկյան, դա պայմանավորված։ Հայաստանի իշխանությունները ակնկալիքներ ունեին արևմուտքից, եւ եթե արևմուտքը իսկապես ցանկանում է մեզ օգտագործել Ռուսաստանի դեմ, ինչու՞ չի ցանկանում օրինակ մեզ զինել, մեզ
չգիտեմ, տնտեսական, հա, ինչ որ խոստումներ եւ օգուտներ տալի եւ ինչ որ գրոշներ է մեզ տալիս, ինչով է դա պայմանավորված եւ Հայաստանի իշխանությունները փաստորեն հիասթափվեցին այս հանդիպումից։ Ես հույսում եմ, որ գոնե ինչ որ մի մարդ կա այդ խմբում, որ հասկացավ, որ նրանք ոչինչ չստացան, Ռուսաստանից կտրվեցին, ոչնչացրեցին մեր հարաբերությունները, Ղարաբաղը հանձնեցին, ոչինչ չստացան, հանձնեցին մի բան, որի համար մենք տանջվում, պայքարում ենք, որի համար 12,000 տղա է մահացել, իրենց կյանքն է տվել, դա զիջեցին, ոչինչ չստացան, գնալով հետ են քաշում, սա բանակցող է, սա բանակցելու process է, սա ի՞նչ է, սա ձեր առնելա։ Արևմուտքի վերաբերմունքը մեր հանդեպ արևմուտքի վերաբերմունքը շատ պարզ է, Հայաստանը պետք է կամաց-կամաց անհայտանա, Հայաստանը Ռուսաստանի կլիենտ պետությունն է, Հայաստանը Ռուսաստանի ռազմաբազան է Կովկասում, կամաց-կամաց Հայաստանին պետք է ոչնչացնել, ենթարկել թուրքերին եւ հետո 200 տարի հետո մեզ կարկել են անգամ խոսել, որ ժամանակին եղել է Երևան, դրանից էլ մեզ կստիպեն, մենք հրաժարվում ենք եւ կխոսեն դեմոկրատիայի մարդու իրավունքների մասին, երբ 2 միլիոն հայաստանից դուրս գա, կասեն, որ մենք դեռ չգիտենք ինչու են դուրս եկել, մենք հենց խոսում ենք իրենց, հասկանում եք, իրենց այդ երկակի ստանդարտները, երկու երեսանությունը ուղղակի չափ չունեն, չափ չունեն, բոլոր երկրները ցինիկ քարավարություն բան են, քաղաքականություն են տարնում եւ բոլորը ցանկացած երկիր իշխանն է պաշտպանում, բայց նայած այդ սուտ խոսալը, այդ քաղցր-քաղցր խոսելը ուղղակի դիմանալ դժվար է, դա ինչ որ անգամ լսել չես կարող, ինչքան կարելի է խափել, ինչքան կարելի է խափել, եւ նրանք խափելության մի մասը նրանք են անում, մյուս մասը իրենց քարոզիչներն են այստեղ անում, որոնց դրամադրվում են հարյուրավոր միլիոնավոր դոլարներ, որ նրանք շարունակեն անընդհատ սուտ խոսել։ Հիմա դուք իրենցից հարցրեք այս մարդկանցից, ի՞նչ է լինելու Զանգեզուրը, լինելու է այդ միջանցքը, թե ոչ, կասեն ոչ, լինելու է մեր սուվերեն տարածք, հետո կասեն դե բանը Վայոց ձորը երբ էր Հայաստան։ Հասկանում եք, այդ անընդհատ այսպես մանիպուլացնելը, սուտ խոսալը, դա իրենց արվեստն է, նրանք շատ լավ գիտեն դա ինչպես է արվում իրենց քարոզիչների հետ հանդիպ։ Եվ տեսեք, որ հիմա արդեն գովազդ են օգտագործում։ Facebook-ի վրա մի քանի անգամ տեսել եմ այդ տականքների ներառություն, այդ իրենց բարերը Բաղրատ Սրբազանի մասին, որը հիմա արդեն ֆինանսավորվում է Facebook-ի տակ գրած է, որ սա ֆինանսավորվում է այս կարբանի կազմակերպության կողմից, չեն ամաչում։ Նրանք չեն ամաչում, բաց էի բաց, քարոզչություն տանել, սուտ բաներ պատմել, եկեղեցու դեմ, հասկանում եք։ Իդեպ այս ֆինանսական, հա, նվիրատվությունը, այսպես ասած, Եվրամիության եւ մեծ մասը գնալու դրան։ Հենց դրան է ուղված։ Այո, երևի, նա մեծ մասը եվրոպացիները ասում են։ Քարոզչության, այսպես ասած, դեմոկրատիայի եւ մարդու իրավունքների պաշտպաններին, այսինքն մի մասը մնալու է Եվրոպայում, այդ ծրագրերի կազմակերպող կազմակերպություններին վերցնելու, մյուս մասն էլ տեղացի իրենց ագենտներին, գործակալներին են տրվելու, որ շարունակեն մեր ժողովրդին ցեղասպանում են, ասեն, որ այդպեսի բան չի եղել, ցեղասպանություն չի եղել, Արարատը մոռացեք, սա ոնց որ ներքին թշնամի լինի, որը ֆինանսավորվում է արտասահմանից, ամեն հարցում ստորացնում, ջարդում, քանդում մեր պետությունը, մեր ինքնություն, մեր արժանապատվությունը մեզանից խլում են, քանի որ նրանք ունեն այդ արտասահմանի դոլարները եւ եվրոները։ Պարոն Խաչիկյան, հիմա գանք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների արևմուտքի հետ, կարծես պարզեցինք։ Եթե Նիկոլ Փաշինյանը իշխանություններ հիասթափված են արևմուտքից, այսինքն ոչ բանակցություններ իրենք խոսում էին տնտեսական դիվերսիֆիկացիայի մասին, անվտանգային դիվերսիֆիկացիայի մասին, հետո հասկացանք, որ արևմուտքը կարծես դա մեզ չի տալիս։ Հիմա արդյոք սա նշանակում է, որ իշխանությունները կարող են շատ արագա վերափոխել իրենց քաղաքականությունը եւ նորից փորձել դեպի Ռուսաստան գնալ։ Ինչու եմ սա հարցնում, որովհետեւ հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հանդիպելու է Պուտինի հետ, թեև նշում է, որ ժամկետներ չկան, եւ նաեւ պաշտոնապես չեն հերքում, որ մայիսի 8-ին Հայաստանը մասնակցելու է ԵԱՏՄ-ի նիստին, իսկ մասնակցությունից առաջ Նիկոլ Փաշինյանը նորից ԵԱՏՄ-ին ուղերձղեց, որ սա պարզապես տնտեսական միավոր է եւ ոչ թե քաղաքական, հետեւաբար դուք չպետք է մեր նկատմամբ ինչ որ սանկցիաներ կիրառեք։ Հիմա ինչ է նշանակում, արևմուտքից չստացավ այն, ինչ որ պետք էր, եւ հիմա նորից Հայաստանը փորձում է դեպի Ռուսաստան գնալ, խնդրեմ։ Հնարավոր է, որ իր խմբում որոշ մարդիկ կան, որ հասկացան, որ իրենք իրենց խափում էին, ստում էին, հնարավոր է, բայց Ռուսաստանը իհարկե լուրջ չի ընդունում այս խմբը եւ այս կառավարությունը լուրջ չի ընդունում։ Եթե դուք տեսնեք ինչ արտահայտություններ են ասվում մեր հասցեին, այս խմբի հասցեին, պարզ է, որ լուրջ չեն ընդունում։ Եվ այսքան բանից հետո ես կարծում եմ նույն ղեկավարության հետ Ռուսաստանը չի վերականգնել հարաբերությունները։ Մյուս կողմից իրենց հարմար է, որ այստեղ լինի այսպիսի, կներեք, փալասների խումբ, որոնք ամեն հարցում զիջեն, ստորանան եւ ծնկի կանգնեն, որը Ռուսաստանին ազատում է պատասխանատվությունից։ Այո, նրանք ազատում են Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը շատ զբաղված է Ուկրաինայում, հիմա չնայած իր դիրքերը ամրապնդում է,
բայց մեզ համար պատերազմի գնալ Ադրբեջանի Թուրքիայի հետ նա չի ցանկանա։ Եվ այս խումբը իրեն օգնում է հաստատ։ Այսինքն անընդհատ ինքն իրեն արդարացնելու մեղքը իշխանու Հայաստանի իշխանությունների վրա գցելու համար իրեն պետք է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դե եթե դուք ընկեր ունենաք, որ անընդհատ ձեզ վիրավորի, փորձի ձեր մոտիկներին ձերբակալի, անընդհատ արտահայտվի ձեր հասցեին, գնա ձեր թշնամիների մոտ, իրենց հետ ընկերություն անի, հետո գա ձեզանից փող ուզի, դուք իրան փող կտաք, երևի չէ։ Եվ ընդհանրապես պետք չի դանել, բայց այդ դեպքում շատ ավելի հեշտ է ձեզ ասել, թե ինչու այսքանից հետո ես, ինչու պետք է քեզ օգնեմ։ Մենք փաստորեն բան ենք, հիմք ենք ստեղծում, որ նրանք այսպես մեզ վերաբերեն։ Բայց մենք այնտեղից այլ ուղերձներ ենք լսում, որովհետև Լավրովը Հայաստանին հիշեցնում է, որ դուք ԵԱՏՄ-ի մեծ տնտեսական օգուտներ ունեք, ասում է ԵԱՏՄ-ը ամբողջ երկրներից Հայաստանը ամենաշատն է այս կառույցից օգուտներ քաղում, եւ կարծես դա հիշեցնելով հրավիրում են իրենց կողմ։ Բացի դա, դուք ասում եք, որ տեսնեք ինչեր են խոսում, հա, Հայաստանի իշխանությունների հասցեին, դա իրենց փորձագիտական շրջանակը, բայց պաշտոնական մակարդակով շարունակում են ասել, որ Հայաստանը մեր դաշնակիցն է, ոչ միայն իրաբանորեն իրական առումով, այլ դեֆակտո էլ է մեր դաշնակիցը։ Դե դիմանում են, դեռ դիմանում են, ես կասեի։ Զախարովայի արտահայտությունները բավականին վիրավորական են, կոշտ են, մի ժամանակ անգամ բանի հետ Շարիկովի հետ համեմատեց այս մարդուն, հիշում եք բանի Շան Սիրտը, հա, այդ վեպից, բավականին կոշտ վիրավորական, բայց երևի նրանք նախ անջատում են, տարանջատում են հայ ժողովուրդը եւ այս կառավարությունը, եւ դեռ ցանկանում են ժողովրդի հետ չփչացնել հարաբերությունները եւ ասել, որ հայ ժողովուրդը մեր եղբայրական ժողովուրդն է, այլ դե այսպիսի կառավարություն ունեք, դեռ հանդուրժում են, քանի որ եւ ժամանակ չունեն եւ ուշադրություն չեն ուզում մատարցնել, այստեղ գուցե եւ ի վիճակի չեն, բայց չի ասի, որ այդ մի արտահայտությունը Լավրովի ինչ որ մի բան փոխում է։ Ես չեմ կարծում, որ մենք լավ հարաբերություններ ենք Ռուսաստանի հետ։ Չեմ կարծում, որ այս խմբի հետ նրանք կարողանան վերականգնել դա։ Իսկ անվտանգային պաշտպանական համագործակցությունը, ՀԱՊԿ-ը արդյոք ճիշտ է իր գնահատականներում, օրինակ երբ ասում է, մեզ համար ընդունելի են պետական սահմանները, այսինքն ըստ էության խոսում է դելիմիտացված սահմանների մասին, եւ դա է ասում է մեր պատասխանատվության գոտին։ Հենց սրա վրա է Նիկոլ Փաշինյանը հողում անում, որ ասում է, ՀԱՊԿ-ը չի ճանաչում մեր տարածքը, ասում է, չդելիմիտացվածը, հետեւաբար ին պատասխանատվության գոտին չէ։ Այն փաստը, որ դելիմիտացիա չի անցկացվել, բոլորը գիտեն, ՀԱՊԿ-ն էլ գիտի, Արևմուտքն էլ գիտի, իսկ Արևմուտքը ասում է, մենք գալու ենք պաշտպանենք Հայաստանի սահմանները, ոչ, այսինքն ոչ ոք դա չի անում։ Եթե մենք սահմաններ չունեինք, որտեղ են տեղադրվել ռուս սահմանապահուժերը 20 թվականի պատերազմի ժամանակ, երբ այս խմբի ղեկավարի խնդրանքով այնտեղ ռուսները իրենց դրոշներն են տեղադրել, բայց դա որտեղ էր արվել։ Եվ ընդհանրապես սովետական միության քարտեզ չկա, որտեղ ցույց է տրվում Հայաստանի ՍՍՀՄ-ի եւ Ադրբեջանի ՍՍՀՄ-ի սահմանը։ Իհարկե կա։ Իհարկե դա պետք է արվեր առաջ։ Իհարկե, ասենք, դելիմիտացված գիծ հիմա մենք չունենք, բայց դա չի նշանակում, որ երբ ադրբեջանցիները հարձակվում են հայերի վրա եւ տասնյակ հայեր զինվորներ են սպանում, Ռուսաստանը պետք է լռի։ Դա ճիշտ չէ, դա ընդունելի չէ։ Նիկոլ Փաշինյանը, պան Խաչիկյան, երեք հարցազրույց է տվել բրիտանական լրատվամիջոցներին, որտեղ ասում է, դիտել եք հարցազրույցը։ Չէ, ես չեմ կարողանում, ես ուղղակի պատկերացնում եմ նա ինչ ասի, խնդրեմ։ ՀԱՊԿ-ին է անդրադառնում եւ Ռուսաստանի օրինակով։ Ասում է, Ռուսաստանն էլ մի շարք պետությունների հետ ունի չդելիմիտացված սահմաններ։ Հիմա եթե Ռուսաստանի վրա ուղիղ հարցակում լինի, ՀԱՊԿ-ը չի օգնելու Ռուսաստանին, ասելու է, քո սահմանները դելիմիտացված չեն, ինչպես անում է Հայաստանի դեպքում։ Եթե այո, ապա ՀԱՊԿ-ը որպես կազմակերպություն առհասարակ մեզ համար գոյություն չունի, այսինքն հիմնավորված չէ այլևս ՀԱՊԿ-ի ֆունկցիոնալությունը։ Ես չգիտեմ այս անալոգիան ինչի հիման վրա է արվում։ Որ Հայաստանին չեն օգնում չդելիմիտացված սահմաններով։ Հայաստանին պետք է օգնեին, բայց դրա համար կա մի բան, որը կոչվում է դիվանագիտություն։ Պետք է այնպիսի հարաբերություններ ունենայիք, եւ Մոսկվայում այնպիսի ազդեցություն ունենայիք, այնպիսի մարդիկ ունենայիք, որը մենք ունեինք առաջ, որ Ռուսաստանը շատ շուտ որոշեր, թե որտեղ է մեր սահմանը, եւ ձեռնարկեր այն, ինչ որ անհրաժեշտ է։ Ինչպես եղավ 18 թվականից առաջ, Ռուսաստանը ռիվուժ ձևով է պահում իրեն։ Բայց երբ որ դուք թշնամանում եք ձեր դաշնակցի հետ, երբ դուք ինքներդ ցույց եք տալիս, որ դուք կամք չունեք պաշտպանելու Ղարաբաղի ժողովուրդը, ոչ թե մեր սահմանները, այլ Ղարաբաղի ժողովուրդը, հետո դուք մեղադրում եք Ռուսաստանին, որ նա ոչինչով չօգնեց։ Դա տրամաբանական չէ։ Իհարկե Ռուսաստանը պետք է ինչ-որ բան ձեռնարկի էր, եւ դա սխալ էր, ՀԱՊԿ-ի ոչինչ չանելը սխալ էր, բայց մյուս կողմից միայն
միայն մի կողմին մեղադրելը սխալ է, որովհետև ամբողջ աշխարհը չխառնվեց, ոչինչ չարեց, երբ տեղի ունեցավ եւ էթնիկ զտումը Ղարաբաղի եւ մեր վրա հարձակումը։ Ռուսաստանը գոնե փորձում էր ինչ-որ բալանսավորված դիրք գրավել եւ ասել՝ թող մնա Ղարաբաղի այս մասը առանց Հադրութ եւ Շուշի, այնտեղ Ղարաբաղցիներ կապրեն, ապագայում կխոսենք ինչ-որ ստատուսի մասին։ Իսկ այս խումբը վերցրեց, գնաց Պրագա, ամեն ինչ հանձնեց ու ոչինչ չստացավ։ Դա աններելի է, իմ կարծիքով։ Դա աններելի է։ Պարոն Խաչիկյան, մենք նաև տեսանք օրերս, որ ռուս խաղապահները դուրս եկան Արցախից, երեք ամտավության խորհրդի քարտուղարն ասաց, որ Հայաստանից էլ պետք է դուրս գան, եթե այնտեղ անելիք չունեն, այստեղ էլ անելիք չունեն։ Արդյոք սա նշանակում է, որ մեր տարածաշրջանում այդ կառուցվածքային, հա, ուժային կառուցվածքը փոփոխության է ենթարկում, եւ Ռուսաստանի համար այս տարածաշրջանը դառնում է ոչ այդքան կարևոր, թե Ռուսաստանը այնուամենայնիվ կկոմպենսացնի Արցախից իր դուրս գալը ազդեցության այլ գոտիներ եւ լծակներ գտնելով։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը դեռ պատրաստ չէ լիովին հետ քաշվել, իհարկե ազդեցությունը նվազել է, իհարկե Թուրքիա ազդեցությունը աճում է, ես եթե նայեք Ռուսաստանի կողմից, նա ինչ կարող է անել, եթե Ադրբեջանը եւ Թուրքիան գնում են մերձեցման, զուլման, շուտով ստեղծելու են իրենց ընդհանուր բանակը, գնում է Տուրանի ստեղծումը, հա, նոր Օսմանյան կայսրության ստեղծումը, Վրաստանը լոյալ է իրեն պահում, բայց ևս գնում է դեպի արևմուտք, այսինքն Ռուսաստանը ինչ անի, պատերազմ կսի այստեղ Թուրքիայի Ադրբեջանի դեմ։ Դժվար է, իրենց համար էլ է դժվար, եթե Հայաստանը լիներ վստահելի դաշնակից եւ ուրիշ ձեւով իրեն պահեր, հնարավոր է, որ ուրիշ ձեւով պահեր իրեն Ռուսաստան, այսինքն եթե դուք դաշնակցի պես չեք վերաբերվում մի երկրին, դուք չեք կարող սպասել, որ նա ձեզ համարել է դաշնակից, եթե դուք ասում եք, մենք Ռուսաստանի դաշնակիցը չենք Ուկրաինայի հարցում, ինչ այն պայմաններ դա ասել, մենք դա գիտենք, բայց դա ասելու անհրաժեշտությունը որն է, որ Ռուսաստանին ասի, մենք էլ Ադրբեջանի հարցում ձեր դաշնակիցը չենք, փաստորեն դենց էլ եղավ, դիվանագիտություն է պետք։ Այդպիսի բան կոչվում է դիվանագիտություն, սա դիվանագիտություն չէ, սա լրագրողի ինչ-որ PR-ի, այդ մանիպուլացիաների ինչ-որ բնագավառ է, երբ մենք ինքներս չգիտենք, մենք ինքներս Հայաստանի քաղաքացիները չգիտենք վաղը լինելու է Զանգեզուրի կորիդոր, թե չլինելու, ու ինչ-որ նրանք ասեն, մեկա ճիշտ, դա ճիշտ ճշմարտությունը չի լինելու, մենք արդեն փորձ ունենք դրանց հետ։ Այսինքն մենք պետք է սպասենք, տեսնենք Ալիևը, Էրդողանը մի ամիս հետո պահանջելու են Զանգեզուրի միջանցքը, թե ոչ։ Իմ կարծիքով պահանջելու են, նրանք անընդհատ դրա մասին խոսում են։ Խոսում են, այո։ Պարոն Խաչիկյան, դեպ Զանգեզուրի այդ միջանցքի համատեքստում ես մեկ այլ լուր հիշեցի, սա ևս քննարկենք, այն է, որ հայ-ադրբեջանական հարաբերությունում կարծես նոր միջնորդ է հայտնվում, խոսքը Ղազախստանի մասին է, որովհետև Ղազախստանի նախագահը վերջերս եկավ Հայաստան, այստեղ հայտարարեց իր աջակցությունը, պատրաստակամությունը հարթակ տրամադրելու։ Այսօր Ադրբեջանը պաշտոնապես հաստատել է, որ իրենք համաձայն են հենց Ղազախստանում գնալ Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպման, ավելին հենց նրանք շեշտել են արտգործնախարարների, ինչը նշանակում է, որ Ղազախստանը, եթե Հայաստանը համաձայնի, դառնա բուն միջտորդ, երեք արտգործնախարարով են հանդիպելու։ Բայց մենք նաև հիշենք, թե Ղազախստանը ինչ կարող է Հայաստանին առաջարկել ու ինչպես կարող է լինել միջնորդ հայ-ադրբեջանական հարաբերություններում, եթե Ղազախստանը ունի հստակ կողմ, հստակ ուղղվածություն, խոսքս Ադրբեջանի մասին է, ու նաև հիշենք, թե Ղազախստանը Հայաստանում ինչ մեսիջներ է Ղազախստանի նախագահ Հայաստանից ուղում, խնդրեմ։ Իմ համար զարմանալի է, որ մենք փորձում ենք այս ղեկավարությունը, փորձում է ընտրել Ղազախստանը, Ղազախստանը իմ կարծիքով, եթե ճիշտ եմ հիշում, շնորհավորեց Ադրբեջանն իր հաղթանակի արդյունքին, Տուրանի պրոյեկտի մասին, պատերազմի հաղթանակի մասին, այսինքն նրանք տոնում են, որ կոտորվեց մեր ժողովրդը, 5000 տղա մահացավ, եւ նրանք մեր միջնորդներն են, հետաքրքիր ընտրություն է, նրանք այդ Տուրանի պրոյեկտի մասնակից են, նրանք կողմ են, որ թուրք աշխարհը միավորվի, այսինքն մեր տարածքով անցնի այդ միջանցքը, ինչու են մենք նրանց ընտրում։ Ռուսաստանը գոնե փորձում էր չեզոք լինել, Ֆրանսիան գոնե ինչ-որ ձևով փորձում էր պրոհայկական լինել, չնայած ոչինչ ռեալ չէր անում, գոնե այդ ընտրությունը մենք ունենք, մենք ընտրեցինք պրո-ադրբեջանական կողմ, դրա իմաստը ինչ է։ Հենց դա է, պարոն Խաչիկյան, Տոկայևը այստեղ խոսեց խաղաղության խաչմերուկի մասին եւ ողջունեց խաղաղության խաչմերուկը։ Հիմա եթե Տոկայևին հայ-ադրբեջանական հարաբերությունը ամենաշատը հետաքրքրում է խաղաղության խաչմերուկը եւ նա բարձրաձայնում է դրա մասին, իսկ պարզ է, որ հետաքրքրում է, ինչպես դուք նշեցիք, որովհետեւ նա էլ այդ թուրքական աշխարհի մի մասնիկն է եւ պետք է կապվի նրանց հետ,
ու հրավիրում է իր մոտ բանակցելու։ Հիմա չի ստացվում, որ բանակցության թեման լինելու է հենց այդ խաղաղության խաչմերուկի բացումը։ Ուրիշ ինչ ունեն միասին քննարկելու նրանք։ Շատ հավանական է, որովհետև Ղազախստանը միջին Ասիա երկրները հետաքրքրված են, որ դա բացվի, արևմուտքը հետաքրքրված է, անընդհատ հորդորում են այս այցերը, որ անընդհատ մեր մոտ մարդիկ են գալիս արևմուտքից, դա գալիս են ծրագրերով և հրամաններով, թե մենք ինչ պետք է անենք, ցուցումներով առնվազն։ Իհարկե նրանք կուզենան, որ դա բացվի, կուզենան, որ միջին Ասիան կապնվի Եվրոպայի հետ, միջին Արևելքի հետ, շրջանցելով Ռուսաստանը, դա իրենց նպատակն է, նրանք չեն թաքցնում, և Իրանը Ռուսաստանը դուրս մղել Կովկասից, նրանք դա գիտեն։ Եվ այս խմբին հորդորել են, որ նրանք համաձայնվեն դրան։ Սկզբից ասելու են, դա լինելու է Հայաստանի տարածք, մենք հարգելու ենք Հայաստանի սուվերենությունը, հետո մենք իրականությունը կտեսնենք, դուք գիտեք, անց գործելու ոճը ինչպես է, սկզբից մի բան է ասում, հետո կամաց-կամաց կտանեն նրան, որ այո, մենք մեր անցակետներն էլ կհանենք, հետո այնտեղ կհայտնաբերվեն ինչ-որ թուրքական ներկայացուցիչներ կամ ադրբեջանական ներկայացուցիչներ, ոչ կառավարական կազմակերպություններ, էկոլոգներ, վարսավիրներ, չգիտեմ ինչ, որ մեկը կգնա այնտեղ, կմտնի ու դրանից հետո այդ հարցը փակվելու է։ Այս սցենարը մենք արդեն տեսել ենք։ Տեսել ենք։ Պան Խաչկյան, եւ այստեղ մենք շեշտադրում ենք անենք եւ ամփոփենք։ Տեսեք, Ղազախստանը ՀԱԲ անդամ պետություն է, ամենաադրբեջանամետ անդամն է ՀԱԲԿ-ից, եթե մենք բոյկոտում ենք ՀԱԲԿ-ին եւ ասում ենք ՀԱԲԿ-ը չի ճանաչում մեր սահմանները, ՀԱԲԿ-ը չգիտեմ չի դատապարտել եւ այլն, ապա դուք շատ ճիշտ նկատեցիք, Ղազախստանը ոչ միայն չի դատապարտել, այլ նաեւ ողջունել է Ադրբեջանին, Ղազախստանն էլ, եթե ես ճիշտ եմ հիշում պատերազմի օրերին, որ առաջինը խոսում էր Հայաստանի սահմանների անորոշության մասին, հա, այսինքն նշում էր, որ ձեր սահմանները ստակեցված չէ, որ մենք ձեզ օգնենք, այսքանից հետո ինչ է նշանակում Հայաստանը վիրավորված է ՀԱԲԿ-ից, բոյկոտում է ՀԱԲԿ-ին դրա պատճառով, բայց վիրավորված չէ Ղազախստանից, որը ՀԱԲԿ-ի ամենաադրբեջանամետ անդամն է։ Սա նշանակում է մի բան, որ այս խումբը ղեկավարում է Արևմուտքից եւ հրահանգեստացվել Ռուսաստանին դուրս հանել, Թուրքիային, Ադրբեջանին, Ղազախստանին եւ իրենց ազդեցությունը այստեղ ամրապնդել, Իրանին դուրս հանել, Ռուսաստանին դուրս հանել։ Դրա համար մենք դիմում ենք հիմա, գրում ենք այս քայլին։ Սա ես համոզված եմ, որ սա համարի համոզված եմ, որ սա Արևմուտքի հրահանգն է։ Քանի որ եթե դուք ՀԱԲԿ-ից ճիշտ եք ասում, եթե դուք ՀԱԲԿ-ից այսպես ներացած եք, ինչու եք ՀԱԲԿ-ի պետության մոտ գնում։ Հենա թող Ֆրանսիան կամ Միացյալ Նահանգները, եթե ինչ-որ ռեալ բան, բայց նրանք չեն ուզում իրենց վրա դա վերցնել, որտեղ գիտեն, որ այստեղ ռեալ շահեր չունեն, պատասխանատվություն չեն վերցնում, ուրիշի վրա են գցում, ինչպես 100 տարի առաջ։ Մենք չկարողացանք, մեր ազգը չկարողացավ հասկանալ, որ պետք է ռեալ մտածել, մեր այդ Եվրոպամետ արևմտամետ զգացմունքները պետք է մի կողմ դնել եւ ռեալ հաշվարկել, թե մեր շուրջը ինչ է կատարվում։ Մենք ոնց որ ունակ չենք դա անելու, երևի դրա համար մենք հազարամյակներով պետություն չենք ունեցել։ Շատ ափսոս, ես սա քաղաքականություն չէ, սա ինչ որ ամեն շաբաթ, ամեն 2-3 շաբաթ ինչ որ նոր PR կամպանիա է սկսվում, Բրյուսել, դառնանք Եվրոպայի մաս, եթե Եվրոպայի մաս եք դառնում, ուր եք գնում Ղազախստան, մա դա Ղազախստանին բերենք, բայց ասում եք Ֆրանսիան մեզ կփրկի, հետո Ֆրանսիայից պարզվեց մենք ստացանք 23 տարվա առաջ սպիսատարած բետերները ժողովրդական լեզվով, հետո պարզվեց Միացյալ Նահանգների ստանում ենք շտապօգնության մեքենաներ, երևի օգտագործված, հասկանում եք, սա ոչ կառավարություն է, ոչ դիվանագիտություն է, ոչ պետություն է, սա ողբերգություն է, եւ ես հույսով եմ, որ սա կավարտվի մի օր եւ մեր ընդդիմությունը առաջ կգա թարմ ուժերով եւ կարողանա մեզ այս անդունդից դուրս հանել։ Շատ լավ, պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եք քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ, մենք կհանդիպենք վաղը, լավ երեկո։